Հարկերի հյուրեր եւ սիրելի հայրենագիտներ, Փարի Կալուս Պոլորիտ։ Ձիզենագոպերտի այս վեհաշուկ հուշահամալիրեն գողցունենք ամբողջ հայությունը, ի հիշատակ ավելի քան 2 միլիոն զոհված մեր անմեղ հարազատներուն, որոնք հինգան պարզապես հայը լալնուն պատճառով, թուրք չարտարարներու ձեռքով կազմակերպված եւ իրակորձված սրբական պետական 3 իրահաչորդ իշխանություններու կողմէ 1894 թվականեն մինչեւ 1923 թվական։ Մոտ 100 ամյա ավանդությամբ այս հիշատակը թեև վար կպահենք յուրաքանչյուր դարվան ապրիլի 24-ին, քանի որ 1915-ի այդ օրը ցերբագալվեցան եւ մահվան առաջնորդ տվեցան մեր արեմտահայ մտավորականներուն սերուցքը։ Սակայն այդ օրով չսահմանափակվիր մեր նահատակներուն հիշատակը։ Ոճրակորձները լավ հաշվարկած էին, որ ասկը հայոց գլխադելով թյուրությամբ կրնային ցեղասպանել ամբողջ ժողովուրդը։ Իհարկե նպատակը հետապնդեին բարբելու արևմտյան Հայաստանը իր բնիկ ժողովուրդեն և սեփականացնելու անոր թե հողը, թե ինչքերը, թե գուտակված չարժական հարստությունները, նաև վերջապես ամբողջ մշակույթն ու պատմությունը։ Քոչվոր ցեղերը իհարկե մեր ներքին անիմաստականության պատճառով հաջողվեցան գոդորել մեզ և թուրսանել մեր բավենական աշխարհեն, բայց չգրցան գոդրել մեր ոգին և չեն գրնալու սեփականացնել մեր թարավոր պատմությունն ու մշակույթը։ Քանի որ մենք կանք ու գշարունակենք դեր կանգնել մեր աստվածադուր առարչական առաքելության, նաև ինչու՞ չէ, մեր զուտ գիտակցությամբ և անգոդրում վճռակամությամբ պիտի կարողանանք վերաթարցնել մեր նախահայրերու հայրենիքն ու ժառանգությունը։ Այս գիտակցությամբ է, որ հավաքված ենք արևմտյան Հայաստանի pedagogical թրոշակին ներքո և գիմանանք, որ այս կորձի և նպատակի նվիրյալ հայորդիները մեծ մասշտաբով պիտի բազմապատկվին, որպեսզի միասնական ուժերով դիրանանք մեր սրբազան հայրենիքին։ Այժմ կխնդրեմ, որ հոդն գայս պատվենք արևմտյան Հայաստանի Հանրապետության քայլերքը, որը կգադարե քրող երգահան Արսեն Համբարյանը։ Ուժան ազգեր զորքեն ժողվել, եկել մաշո դաշտեն պատել, Ուժան ազգեր զորքեն ժողվել, եկել մաշո դաշտեն պատել, Սուլտան կուզեր ջնջել մզի, զարդի լավ մարնիմ կզի, Սուլտան կուզեր ջնջել մզի, զարդի լավ մարնիմ կզի, Քաջ մշեցին արյուն տալով, ոտա երկեն էր մանգալով, Քաջ մշեցին արյուն տալով, ոտա երկեն էր մանգալով, Անցավ թուրքին հարկը տալով, զարդի լավ մարնիմ կզի, Անցավ թուրքին հարկը տալով, զարդի լավ մարնիմ կզի, Ինչ անից են խուժան ազգին, որը սպան է ջոջափոյին, Ինչ անից են խուժան ազգին, որը սպան է ջոջափոյին, Մրույթ թողեց օրորոցին, զարդի լավ մարնիմ կզի, Մրույթ թողեց օրորոցին, զարդի լավ մարնիմ կզի, զարդի լավ մարնիմ կզի։ Այժմ ելույթ ունենա Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Սեդա Մելիքյանը։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը ուրախ է ողջունելու ձեզ այսօր։ Մենք ավանդույթի համաձայն ամեն տարի Արևմտյան Հայաստանի կառավարությունը ապրիլի 28-ին կազմակերպում է մեր անմեղ զոհերի և տեղահանված հայերի, հայրենազրկվածների ոգեկոչման և իրանց արարողություն ենք մենք կազմակերպում, և այդ արարողությանը այս տարի մենք ավելացրել ենք նաև առաջին անգամ պարգևատրում, որի մասին հետո արդեն ավելի ուշ դուք կիմանաք, թող դա մնա մի քիչ բան։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը ձեզ հրավիրում ենք մենք ամեն տարի այստեղ ծիծեռնակաբերդի այս տարածքը, որը ուղիղ նայում է Մասիսին, քանի որ Արևմտյան Հայաստանի տարածք ենք մենք պատկերացնում սա,
այս Հայաստանում, բայց մենք հուսով ենք, որ ամեն տարի մենք մտածում ենք, որ հաջորդ տարի, բայց այս տարի հուսով լինենք, որ մոտակա 1-2 տարին մենք արդեն այս արարողությունը կկատարենք Մասիսի ձայնքով եւ ոչ թե այս կողմ եւ կվերադառնանք մեր բուն օրանը, մեր ընտանիքը եւ այնտեղ ուրեմն մեր մայրաքաղաքում Կարինում մենք կնշենք այս օրը։ Մեկ անգամ եւս ողջունեմ եւ ավելի մանրամասն ելույթի համար խոսքը փոխանցեմ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանին։ Ալգերի ընկերներ եւ հայրենակիցներ, շնորհակալություն Արևմտյան Հայաստանի մեջ 1894-ից մինչեւ 1923-ին թվականներուն հայ ժողովրդի նկատմամբ իրականացված ցեղասպանության զոհերու հիշատակի օրվա կապակցությամբ ձեր ավատարմության եւ համաշխարհության համար։ Հարգելի հայրենակիցներ, ինչու մենք այսօր միացված ենք այստեղ մեր զոհերի հիշատակը միասին նշելու եւ մանավանդ ծիզերակաբերտում, որովհետեւ ուզած չուզած ծիզերակաբերտը կներկայացնե այսօր Արևմտյան Հայաստանի մի մաս։ Եթե Արևելյան Հայաստանին մեջ Արևմտյան Հայաստան հող ունենք, այստեղ է ծիզերակաբերտը, այդոր համար մենք ամեն տարի ապրիլ 24-ին համիջապես հետո նորեն կմիանանք մեր զոհերի հիշելու համար։ Այո, մեր հայրենիքը Սուրբ է։ Այո, այդ սրբազան հայրենիքի դիմաց մենք պատրաստ ենք մեր կյանքը տալ, որպեսզի սրբազան հայրենիքը ազատագրվի։ Այդոր համար այսօր մեր միացումը այստեղ շատ խոր նշանակություն ունի։ Մանավանդ եւ 2020 թվականին օգտերզական տարի էր հայ հազգի համար։ Արյունամետ դև պետք է նշվեր Սևրի դաշնագրի 100-ամյակը։ Այդ ալ պետք է ճիշտ բացադրեմ ձեզի։ Իրականության եւ առանց տակցնելու պայմանավորված էր անցյալ տարի, որ մենք նշենք ապրիլ 24-ը մուշում։ Ամեն ինչ կազմակերպված էր, բայց այդ իբր հիվանդությունի պատճառով մենք չկարողացանք արարողությունը մինչև վերջ դանել։ Ինչ ասեմ, ես խոսքով, դուք ալ գիտեք, որ ես խոսքով չեմ աշխատել, բայց ամեն ինչ գնեմ, պիտի ընեմ, որպեսի մուշում ոևէ ձևով, ապրիլ 24-ը լական ոևէ ձևով մենք նշենք մեր զոհերի հիշատակը։ Այստեղ ոչ երդում է, ոչ նալ խոսն է, պիտի կատարվի այդպես։ Հիմա անպայման ճիշտ է, որ անցյալ տարի պետք է բոլորս միասին նշենք Սևրի դաշնագրին 100-ամյակը։ Բայց այդպես ըրին անցակործ պետությունները, քրեական պետությունները, որպեսի հայ ազգը չկարողանա նշել Սևրի դաշնագրի 100-ամյակը։ Եվ ինչ ըրին, սպասեցին, որ անցնի օգոստոսի 10-ը, վերջը սեպտեմբերի 27-ին որոշեցին արձակվել Արցախի ժողովրդի վրա, որպեսի հայությունը լրիվ խառնված լա եւ չի կարողանա իրականության նշել Սևրի դաշնագրին 100-ամյակը։ Պետք է իմանաք, որ սեպտեմբերի 27-ն է, որ Մուստաֆա Քեմալը արձակվեց Արևմտյան Հայաստանի վրա, որպեսի չիրականացվի Սևրի դաշնագիրը, որ Սուլտան Աբդուլամիդի երկուսի կողմեն նոր ստորագրված էր։ Ամեն ինչ մեկը մյուսին հետ կապ ունի։ Եթե այդ գաբերը չեք իմանալ, չեք տեսնալ, մենք այստեղ ենք, ձեր ասենք թե ներկայացուցիչները այստեղ են այդ գաբերը հիշեցնելու համար, որովհետև Մուստաֆա Քեմալը, որը սկսել է արձակվել Արևմտյան Հայաստանի տարածքի վրա եւ շարունակել ցեղասպանություն, որպեսի մենք Արևմտյան Հայաստանի հայությունը
չի կարողանանք մեր նոր ճանաչված պետականությունը իրականացնել։ Այո, ուզած, չուզած, Արևմտյան Հայաստանը անկախ և ինքնիշան պետությունն է։ Կրնա պատահել, որ դեղյակ չեք, կարող է պատահել, որ դեղյակ չեք, որ առաջին պետությունը, որ ճանաչել է Տաշկա Հայաստանի հայերու ինքնավորոշման իրավունքները մինչև անկախություն, դեկտեմբերի 29-1917 Ռուսաստանն է։ Կրնա պատահել, որ դեղյակ չեք, որ ունվարի 19-1920 դե ֆակտո որպես պետություն ճանաչում ստացել ենք միջազգային դերությունների կողմեն, դե ֆակտո իրական։ Կրնա պատահել, որ դեղյակ չեք, որ մայիս 11-1920 դե յուրե ճանաչվեց Արևմտյան Հայաստանի տարածքում Հայաստան պետությունը, դե յուրե կհրաշարակե օրենքով, օրինական ձևով, աստատված ձևով։ Կրնա պատահել, որ դեղյակ չեք, որ նույն օրը Ամերիկա Միացյալ Նահանգները մեր անկախություն ճանաչեց Սենատի կողմեն, և մեր մոտ այդ ամբողջ պատետը գա, բոլոր փաստաթուղթերը գան։ Այդ իմաստով մենք շնորհավորեցինք բարոն պրեզիդանտը Ջո Բայդենի վերջին հայտարարություն, որ նշել է, որ կատարվեցավ հայերու անդեպ, մենք գսենք հայերու անդեպ, չենք ասել հայկական կամ հայոց ցեղասպանություն։ Ցեղասպանություն իրականության որպես անցակործություն չի կարա հայկականը լա կամ չի կարա հայոցը լա, ինքը թուրքական է։ Մենք մինչև հիմա գույմա այդ տարբերություն չրինք, պատկերացնե, ադոր համար մեր մոտ գսենք հայերու դեմ կատարված ցեղասպանություն կամ հայ ժողովրդի դեմ։ Այո, շատ այդպես գերդիկները տարածված են մեր ազգի մեջ, նույնպես որ ինչու մենք կնշենք, որ կատարվեցավ ազար ցեղասպանությունը 1894-ից մինչև 1923, ինչու, որովհետև ցեղասպանությունը ամիդյան գունդերու կողմենը սկսել է Սասունում, մենք չենք հարգում Սասունի ժողովուրդը, և ամբողջ Արևմտյան Հայաստանին մեջ անժամանակ, որ Աբդուլամիդը երկուսը գոտորեր է 300,000 հայեր, մենք մեջը մտավորականներ չունեինք, որի պրտե 1915-ը սկսել է Բոլիսում։ Բայց ոչինչ, մենք ընդունենք, բայց ուղելով ամեն անգամ, որ այդպես չի, մենք մեր մեզի տանելը փակուղի ճանապարհը չի կարելի։ Մանավանդ Արևմտյան Հայաստանի հայությունը այդքան փորձ ունի, այդքան դժվարությունները անցել է։ Այո, պարոն Բայդենը օգտագործեց ցեղասպանության պարը, մեզի համար ինչ կնշանակե, շատ կարևոր քայլ մնա, ինչու, որովհետև ցեղասպանության պարը իրավարական տեսանկյունեն նշանակություն ունի, ոչ այդպես սովորական թերմին մնա։ Ադոր համար մենք բոլորս միասին Արևմտյան Հայաստանի հայություն, նայեցեք, ես չեմ ասել Արևմտյան հայություն, որովհետև մեր մոտ այդպես ասկասողություն չի գա, Արևմտյան հայություն, Արևելա հայություն, Ուսիսայի կամ Վերի հայություն կամ Ներքևի հայություն, մեր մոտ այդպես ասկասողություն չի գա, գա հայը իր տարբեր տարածներու վրա, Արցախի հայությունը, Արևմտյան Հայաստանի հայությունը։ Ադոր համար այո կարևոր է, բայց կարևոր է, որ մենք աշխատենք այդ ճանաչումի վրա, մեր կողմեն աշխատանքներ ունենք դանելու, ինչպես, պետք է առաջինը հիշեցնենք Միացյալ Նահանգներու Ամերիկայի, որ ինքնալ ճանաչել է մեր պետականություն, Արևմտյան Հայաստանի մասին է խոսքը մայիս 11-1920, մենք հիշենք Ամերիկայի Միացյալ Նահանգներուն, որ իրենց նախագահ, 28-րդ նախագահ Ուդրո Վիլսոնը ստորագրել է իրավարարչ վճիռը, որ այդ իրավարարչ վճիռը ինքը կպաշտպանի Օսմանյան կայսրությունը երկու մասով, մեկ մասը Թուրքիով, մյուս մասը Արևմտյան Հայաստանով։ Այդ սահմանը պետք է Ամերիկայի Միացյալ Նահանգները իրականացնեն,
abeskesen exekvatür, esen te betke iraganasne, ir partaganutyunne iraganasnelu, bais meng betke iren ishesnel vor atbes khntir ga lutzelu amar. Meng ador amar, inchu are median Hayastan betke unena ir azgayin khorurte. Ինչու արե մեդիան Հայաստանը պետք է ունենա իր կառավարությունը։ Ինչու արե մեդիան Հայաստանը պետք է ունենա իր պարլամանտը։ Ինչու արե մեդիան Հայաստանը պետք է ունենա իր զինված ուժերը, որովհետև մենք լիք աշխատանքներ ունենք տանելու, որ սովորական մի միություն կամ մեկ կազմակերպություն չի կրնա տանել։ Եվ մեր ազգը չի սկսավ եւ չի վերջացավ 10,000 հոգիով, 100,000 հոգիով։ Մենք ալ այսօր գիտենք, որ Արևմտյան Հայաստանի տարածքում գաբրին միլիոնավոր հայերը, այո, հայերը, այդ հայերը մեկ մաս իսլամացած են, քրդացված են, թուրքացված են, ինչպես որ ֆրանսա հայերը ֆրանսացված են, ինչպես որ ուրիշ դեղերի հայերը ուրիշ ինքնությունով շարունակեցին ապրելու, բայց մեր աշխատանքը որն է, մեր առաքելությունը որն է, ներգաղացնել ինչ է հայը լավը, որպեսի անոնք կալ ասկնան, որ այդ ճանապարով պետք է գալեն, այդ ճանապարով պետք է շարժվեն դեպի հայ լալը, որպեսի իրենց ինքնությունը վերագայնեն։ Այդպեսով մեր նայեք մի քանի բացատրությունով ես ցեզի ներկայացնեցի ինչ տեսակ առաքելությունը ունի մեր համագարքը, Արևմտյան Հայաստանի պետությունը։ Այո, Արևմտյան Հայաստանի պետությունը նույնիսկ ճանաչված է Հայաստանի անդրաբետության գոմեն, եթե դուք ալ գնշեք, գգարտակ, Հայաստանի անդրաբետության արշակագիրը, 11-րդ օդվածը ինչ նշված է, որ կատարվեց սա ցեղասպանություն, Օսմանյան քայսության եւ Արևմտյան Հայաստանի տարածքում։ Ասենք թե չի գա մի հայ ամբողջ աշխարհում, որ ինքը չի գիտե, որ կատարվեց սա ցեղասպանություն Արևմտյան Հայաստանի տարածքի վրա, ինչու մենք աշվի չառնենք, ինչու այսօր Հայաստանի անդրաբետության քարտեզները աշվի չեն առնում Արևմտյան Հայաստան։ Մենք այստեղ ալ աշխատանքներ ունենք տանելու, որպեսի Հայաստանի անդրաբետություն, նույնիսկ եթե չի համարում որպես Ոևեցևով իրավը հաջորդ Արևմտյան Հայաստանին հետ, եւ գրնամ ասկնամ, որովհետեւ մենք ենք շարունակական պետությունը, ինքը գրնա հարգել մեզի, որովհետեւ իր ըրշագակիրին մեջ, իմնական ըրշագակիրին մեջ ինքը աշվում է, որ մասի սարը կգտնվի Արևմտյան Հայաստանի տարածքի վրա։ Այդօր համար մենք աշխատանքներ ունենք տանելու, որպեսզի ամբողջ հայությունը ճիշտ պաշտպանեն մեր իրավունքները, ճիշտ ասկնան, դաստիրագենք իրենց։ Բայց դուք տեսաք, չէ, որ գա մի քանի պետություններ, անցակոս պետությունները, որ կոալիցիոնն են ըրին, միացել են մեր Արցախի ժողովրդի գլխի վրա ընկելով։ Դուք գիտեք, որ անոնք ուրտեղ են այդ իրավունքը ստացան մեզի, մեր ժողովրդի վրա մեկ մաս կաշելու, այդպես ոևէ դեղմը, ոևէ նյութմը, ոևէ օդվածմը գա, որ քրեական պետությունները իրավունք ունին մեզի վնասելու, այդպես բան չկա։ Եվ մեր իրավունքն է, մեր իրավունքն է մեզի պաշտպանելու, մեր իրավունքն է մենք դիմադրություն ներկայացնելու, մեր իրավունքն է ոտքի գայնելու, որպեսզի կարողանանք Արցախի հայրենիքը պաշտպանենք, մենք մեր վերջին հայրուրին, որովհետև դուք ալ գիտեք, որ մենք ունենք այստեղ ազատամարտիկներ, զինվորներ, ծառայողներ, որ պատրաստ են ամեն ինչով իր կյանքը տալով հայրենիք պաշտպանել։ Գտնամ ասեմ, շատերը դեղյակ են, ես ալ կմիանամ այդ շարժման, հայրենիք պաշտպան։ Այդօր համար կան, որ ընկերներ կան, որ շուտվանից անոնք գիտեն, ինչ որ ես ցեզի բացատրեցի, շուտվանից անոնք գիտեն, որ ուրիշ ջար չկա հայրենիք պաշտպանելու, Արևմտյան Հայաստան ազատագրելու համար պետք է
ազատագրումը լինի խիստ ցեվով, խիստ պատասխան տալով, աշխարհի դիմաց խիստ պատասխան տալով, որպեսզի աշխարհը հասկանա ինչ կնշանակի հայը լալը։ Այո, ադորամար գուզեի այսօր, անշուշտ չեմ ուզեր ամպոպեր իրականության իմ ելույթս, ուզեմ, որ երկար լալա և երկար խոսինք Արևմտյան Հայաստանի մասին, բայց ամեն ինչ իր մասը ունի, այսօր շատ մեծ բադիվ է ինձի համար, ինչու, որովհետև համապատասխան ինչ-որ ցեզի ներկայացնեցի, համապատասխան ընդհանուր վիճակը ինչպես որ ցեզի բացատրեցի, այսօր ներկա են մեր մոտ պարոն Վասկեն Սիսյանը և պարոն Մարտիրոս Ժանգոչյանը։ Ես կուզեի առաջին կանչեմ, դժվար է որոշել իրականության, այդպես ես չի, բայց հիմա այդպես մոտի գանանք, Վանիկո Զողոթյունի ղեկավարը պարոն Վասկեն Սիսյանին, գրաճիկ, պարոն Սիսյանը, Արևմտյան Հայաստանի կողմէ, Արևմտյան Հայաստանի կողմէ, մեծ պատիվ է ինձի համար, քեզի, ցեզի պատկերավորելու, որովհետև մենք ուսումնասիրեցինք ձեր գործողությունը, մենք ասկացանք, մինչև երբ, մինչև ուր պատրաստ էիք երթալ, որպեսի Արևմտյան Հայաստանի իրավունքները վեր գայինեն աշխարհի դիմաց։ Մեծ պատիվ է ինձի համար, շնորհակալություն, ձեր շքանշանը կփոխանցեմ։ Նույն ժամանակ Աշուշ կփոխանցեմ ձեր վկայականը։ Շնորհակալություն։ Ահ, շնորհակալ եմ, սա մեծ պատիվ է իմ համար, Արևմտյան Հայաստան, Արևելյան Հայաստան, Հայաստան, ամբողջ Հայաստանը մեր սրտերում է միշտ, քանի այսօր այստեղ ենք, ես կրնամս էլ առաջի 50 տարին ցեղասպանություն վերականգնվել և այլն ինքնություն փնտրել, երկրորդ 50-ամյակը եղավ սարդոնք, քաղաքական աշխատանք, զինյալ ազատագրական պայքար, ես կարծում եմ, որ երրորդ 50-ամյակը պետք է լա հաղթանակների և վերադարձի դեպի հայրենիք 50-ամյակը, ու կհասնենք։ Կանչեմ պարոն Մարտիրոս Ժանգոչյան, պարոն Ժանգոչյան, կկրկնեմ, մեծ պատիվ է նորեն ինձի համար, այո, զինյալ ազատագրական պայքարը, ինչպես որ պարոն Սիսյանը նշեց, պետք է շարունակվի, դուք հոտ տվիք, ուժ տվիք այդ զինյալ պայքարին, ադոր համար բախտավոր ենք, նորեն կսեմ, որովհետև ուսումնասիրեք աջ, ցախ, ուրիշ ճանապարհ չունինք, պետք է մենք մեր զինյալ ազատագրական պայքարը շարունակենք և պատասխանատվության ձևով ես գսեմ այդ ուղեզը։ Ադոր համար գուզեի ցեզի նվիրեմ մեր հայկական լեգիոնի շքանշանը և ձեր վկայականը, որպեսզի իմանաք, որ Արևմտյան Հայաստանի կողմ է, մենք պատրաստ ենք ձեր թիգուն կգայնելու, որովհետև այն ժամանակ դուք մեր թիգուն կգայնեցիք։ Շնորհակալություն ընդունելության համար, շատ զգացված եմ, մենք ինչ որ արել ենք ժամանակին, դա ազգային պարտականություն էր և այո, ազգինը որ ասեց մենք ապրեցանք զարթոնքներ 75 թվականին, դա այդ ժամանակվա զարթոնքներ, որ մենք շարունակեցինք պայքարել, որ մեր ձայնը հասցնել բոլորս բյուրքի հայության։ Եթե մենք չլնեինք այս գործողությունները, այսօր ես ինչքան գիտեմ, Արմինակը Ֆրանսիա էր ապրում, մնացածը տարբեր երկրներ, այդ մարդիկ չէին արթնանալու։ Եվ մեր քայլերը հետ էր, որ մեր հայ ժողովրդին ոտքի անել, որ ասելու թե մենք պարտականություն ունենք և պետք է շարունակենք, որ մեր երկիրը ազատագրենք և շարունակողական լինել և այս պայքարը վերջին հասցնելու համար։ Այո, մենք ունենք զարթոնք, նորեն պետք է շարունակենք, պայքարը չի վերջացել, դեռ նոր ա սկսել ավելի ճիշտ,
եւ մենք պատրաստ ենք նորից մեր բայկարը ուղենք դեպի մեր պատմական Հայաստանը, սպյուր, հայրենիք, բոլոր միացնելով եւ դեպի հաղթանակ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Երբ սկսել են դղաները աշխատել, որովհետեւ դա աշխատանք է, չէ՞, առակելությունն է ավելի ճիշտ։ Մենք ստեղծեցինք հայ ջամպա, հայկական մարդարվեստը, հայկական շարժումներու վրա, եթե կուզեք կրնամ ցուզդամ, բայց մի անգամ։ Եվ այդ հայ ջամպաով եկանք երկրաշարժեն հետո, եկանք Հայաստան, մեր երեխեքները օգնելու համար, եւ ամիջապես հանդիպեցի բարոն Լեոնիդ Ասկալյանը, եւ բարոն Լեոնիդ Ասկալյանին հետ, ասենք թե քիչ մի առաջ ես գացի Արցախ, որպեսզի անդեր պատրաստենք մեր զինված ուժերը Շուշի կողողության համար։ Նայեցեք ինչպես թելը ադվես գուկա։ Ասենք թե դղաները այդ իրենց հարակելության իման վրա այդ ուժը ստացել են, որպեսզի երթանք մինչև Շուշի հետո, մինչև Մարտակեր, մեր աշխատանքը շարունակի, իրենց աշխատանքը կներեք շարունակելու համար։ Այդ աշխատանքը թելը կշարունակվի մինչև հիմա, ինչ որ կատարվեցավ մեր ժողովրդի գլխի վրա 44 օրերը, տասմն է մեզի համար, որ մենք պետք է անընդհատ, ամեն անգամ, ամեն վարգան, ամեն րոպե պատրաստ լինենք բոլոր վտանգներում, պետք է պատրաստենք մեզի, աշխատանք ունենք մեզի պատրաստելու, մեր ծառայություն շարունակելու համար։ Մենք չենք կարող այդ ամեն ինչ ցած թողենք։ Մենք բանակը ստեղծեցինք, բանակի, ազգային բանակի, Հայաստանի հիմնադիրի մեկը, կարնամ ասեմ, ես եմ, ես միջամտեցի, բայց ես ցած թողեցի այդ աշխատանքը, երբ դվի բանակին ինչ որ դվինք, հետո մտածեցի, որ այդեն այդպես պիտի շարունակվի։ Սխալ է, սուտ է, ինձի խապեցի, պետք է շարունակեմ իմ հարակելությունս, որպեսի արդեն անցնենք մի մակարդակը, որպեսի մեր անվտանգությունը լրիվ ապահովված լինի։ Գուզեմ ասեմ ձեզի, մինակ, նույնիսկ որպես արմենական, որպես նախագահ, ես չգիտեմ, ես պատրաստ եմ իմ հարակելությունը շարունակելու։ Շնորհակալություն ձեզի։ Այժմ ՓԵՄԳ-ը հրավիրեմ ԵԲՀ պատմության ֆակուլտետի դեկան պատմապան պրոֆեսոր Էդիկ Մինասյանին։ Սիրելի հայրենակիցներ, ես ողջունում եմ բոլորիդ, նորից շնորհավորում եմ մեր սիրելի ընկերներին եւ Սիսյանին եւ նաեւ Ժամկոչյանին այդ արժեկավոր պարգևին արժանանալու։ Իհարկե, նրանց ամենամեծ ասեմ շկանշանը հայոց ազատագրության համար պայքարներ, որ նրանք իսկապես անմնացորդ նվիրումով մինչև վերջ կանգնեցին եւ արտնասրին ողջ հայության այս գործում։ Իսկապես շատ ճիշտ էր, դա վերածնունդ էր, վերածննդի սկիզբն էր, ես դա ասում եմ որպես պատմաբան, եւ այսօր նաեւ իմ դասախոսների ժամանակ եմ շեշտում եւ ձեր անունները մեկ առ մեկ տալիս եմ, որտեւ դա պատմություն է եւ նաև հայ ժողովրդի ազգային ոգին արտնասնելու լավագույն միջոց ու ձև։ Նախ նշեմ, որ ինձ շատ հոգեհարազատ էր Արևմտյան Հայաստանի ընդհանրապես մասին խոսելը, ցանկացած խոսք, քանի որ ծագումով արևմտահայ եմ, հայրական կողմից Խնուսից, մայրական կողմից Սասունի Շենի գյուղից։ Ասեմ, որ նաև իբրև Խնուսի հայրենակցական միության նախագահ, բազմաթիվ աշխատանքներ այդ ուղությամբ տարել ենք, եւ իբրև դրա նաև վկայություն ամեն տարի, իբրև նաև պատմության ֆակուլտետի դեկան, միջև այս վերջի երկու տարիների կորոնավիրուսն ու այդ հարաբերությունների նաև սրումը, ես պատմության ֆակուլտետի շրջանավարտներին շուրջ 10 տարի տարել եմ Արևմտյան Հայաստան, և դիպլոմների հանձնումը կազմակերպել եմ Անից սկսած, Վանից սկսած, մինչև Սիս մայրաքաղաք։
եւ նշեմ, որ դա ամենալավագույն ձևն է արևմտյան Հայաստանին մեր հողին կապելու այսօրվա երիտասարդությանը, նրանց նաեւ նախնիների, այսպես մարդ չկա, որ իր նախնին թեկուզ արևելյան Հայաստանում կապ որևէ թել չլինի արևմտյան Հայաստանի հետ։ Բոլորն էլ արյան կանչով կապված են։ Եվ ասեմ, որ դա ամենալավագույն պրոպագանդայից մեկն եմ ես համարում նաև այսօր, եւ ճանաչողության իմաստով, եւ նաեւ պայքարի կոչելու, որպեսզի ազատագրենք մեր հայրենիքի հիմնական մասը։ Խոսելով այսօր շատ կարևորագույն թեմայի մասին, այն մեծ խորհրդի, որը մեր առջև այսօր մենք պատահական չի ցեղասպանության հենց հուշահամալիրի մոտնենք, եւ 106-րդ տարելիցն է հայոց ցեղասպանության, ես տարելիցի նախորյակին էլ, տարելիցին էլ խոսել եմ, եւ ոչ միայն գլուխ խոնարհելու այսօրվա ցեղասպանված հայության, այլև նաեւ 44-օրյա պատերազմի ընթացքում մեր զոհերի հիշատակի համար 5000-ից ավելի երիտասարդների, 10000-ից ավելի անհայտ կորած, վիրավոր եւ այլն, մեր հայրենիքի մի մասի նաև կորստի համար, Արցախ դրախտային աշխարհի, որի մասին քիչ առաջ մեր սիրելի Արմենակը խոսեց, ասեմ, որ սա էլ ցեղասպանության շարունակությունն է այսօրվա թուրքական վարչակազմի կողմից, որի ամենամեծ պատմական դասը դա մեր միասնությունն է եւ դեմոկրատական պայքարը։ Ես կոնկրետ այսօրվա իրողությունների մասին խոսելիս պետք է ասեմ, որ մենք պատմաբաններով եւս պատմության ինստիտուտի, համասարանի պատմության ֆակուլտետի եւ մանկավարժական համասարանի պատմության ֆակուլտետի պատմաբաններով, համատեղ ուժերով նամակ հղեցինք Ջոն Բայդենին եւ խնդրեցինք ուղղակի հաշվի առնելով նաև պատմական դասերը ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Իհարկե, հայոց դատը, հանձնախումբը մեծ աշխատանք է ծավալել այդ ուղղությամբ, բայց դրա հետ միասին մտավորականության աշխատանքը շատ խիստ կարևորվում այս ոլորտում, եւ նաեւ մեր դեմքը, հայության ընդհանուր դեմքն էր դա պահանջում, որպեսզի ներկայացվեր, եւ պատասխան ստացվեց, որ դրականորեն անպայմանորեն կլուծվեն ձեր առաջարկները, անպայմանորեն, որտեւ իհարկե լավ գիտեք եւ դրա պատճառները, այսօրվա նաեւ թուրք-ամերիկյան հակասությունները, երկրորդ ամենագլխավոր պատճառը Թուրքիայի ագրեսիվ դիրքն է այսօր, որը սուլթանական Թուրքիայի քաղաքացիությունը շարունակում է, նույն Էրդողանը իրեն խալի ֆրճագելով նաեւ մուսուլմանական աշխարհի փորձում է իր ագրեսիվ կեցվածքը ցեղասպանության շարունակել նաեւ ինչպես Արցախ աշխարհում, նույն հիշեք Մերձավոր Արևելքում, Սիրիայում, Լիբանանում, ընդհանրապես Թուրքիան իր ձեռագիրը, իր դիմագիծը չի կորցրել, մնում է իբրև ցեղասպան պետություն։ Դրա լավագույն ապացույցը իսկապես Արցախ աշխարհի դեմ կազմակերպված պատերազմներ իր ադրբեջանցի եղբայրների հետ միասին, համատեղ, որի արդյունքում տեսա կորցրինք Արցախ աշխարհից 11,500-12,000 քառակուսի կիլոմետրից մոտ 9,000-ը կորցրինք այդ դրախտային աշխարհը եւ մարդկային հսկայական կորուստներ։ Սա մեկ անգամ եւս ապացուցում է, որ Թուրքիան չի ընդհանրապես հեռացել իր ձեռագրից 100 տարի առաջ, 106 տարի առաջ կազմակերված ցեղասպանություն, դրանից առաջ իսկապես ճիշտ նստվեց այստեղ, որ այդ ցեղասպանության ձեռագիրը Օսմանյան կայսրությունը իրականացրել է 1890-ական թվականներից սկսած, եւ վարչակազմեր են փոխվել, սուլթանական վարչակազմ, դրան փոխարինեց երի թուրքերի վարչակազմը, ապա քեմալական վարչակազմը, հանրապետական Թուրքիայի վարչակազմը, այսօրվա Թուրքիայի վարչակազմը, բայց ձեռագիրը, քաղաքացիությունը երբեք չփոխվեց։ Ես ձեզ բերեմ մի քանի փաստացի տվյալներ վերջին շրջանի սոցհարցումների արդյունքները Թուրքիայում, ընդ որում դա հրապարակվեց նաև մեր կլոր սեղանի ժամանակ, երբ քննարկում ենք ցեղասպանության հարցը ապրիլի 23-ին։ Այստեղ հրապարակվեց այդ փաստը, որ սոցհարցման արդյունքներով պարզվել է նույն Թուրքիայում 90%-ից ավելի հասարակությանը իրենց առաջի թշնամին համարում են հայերի, և իհարկե քրիստոնյաների, որոնց մեջ շեշտում են հայերին,
եւ հիշենք կոնկրետ նույն Էրդողանի հայտարարությունը, որը կրկնում էր Ղարաբաղի հայտարարությունը, որ մեր գլխավոր խնդիրը սրի մնացորդներ համարում են քրիստոնյա ազգության ներկայացնին Օսմանյան կայսրությունում ապրող, ինչպես իրենք են ասում, փոքրամասնություններին, այսինքն որ սրի արդյունքում մնացորդ է առաջացել այդ մնացորդների վերացման խնդիրը թուրքերեն լեզվով, եւ այդտեղ հրապարակվեցին թուրքերեն թուրքական նաև այս տվյալները, մանդրամաս հրապարակվեց, ասեմ, որ այսօրվա Թուրքիայում դուք լավ գիտեք, ազգային հերոսներ են հրճագում նույն Թալյատին, Էնվերին, Ջեմալին, միաժամանակ Նուրի Փաշային, Ղարաբաղին եւ մյուսներին, այլ կերպ ասած ցեղասպանություն իրագործողներին։ Եվ պատահական չի երկրորդ կարևոր փաստը, որ տեղահանության օրենքի հիմնականում Լքյալ գույքի մասին 15 թվի ապրիլին ընդունված նրանց օրենքի համաձայն փաստորեն այդ օրենքով առաջնորդվելով այսօր էլ նրանք շարունակում են այդ իմիջիալոց, ասեմ, որ հենց այդ գույքի, հայոց գույքի հաշվին էլ նրանք ստեղծեցին իրենց հանրապետություն այդ միջոցների հաշվին եւ կարողացան պարտքերը փակել եւ նաեւ իբրև պետություն կայանալ մեր ժողովրդի ունեցվածքի նաեւ նյութական միջոցների հաշվին, չմոռանանք եւ հիշենք, որ մինչեւ 23 թիվը նրանք հենց այդ այսպես կոչված Լքյալ գույքի, որի մասին օրենք հրապարակեցին, ըստ որի հայերի ամբողջ ունեցվածքը, քրիստոնյաների հիմնականում հայերի, համարվում էր Թուրքիայի սեպագանությունը, եւ հատուկ այդ որոշումով նրանք բռնագրավեցին ամբողջ հայության ունեցվածքը եւ վերացեցին մեծ գումարների, երկար ժամանակ նաեւ գերմանական բանկերում էին պահում, շվեյցարական բանկում եւ այլն, եւ այդ գումարը օգտագործում էին, եւ պատահական չէ այդ գումարի հաշվին նույն Թալյատի, Էնվերի, Ջեմալի ցեղասպանների ընտանիքներին հատուկ գումար են նրանք տվել, թոշակ, այսպես կոչված, մինչև 1928 թվականը։ Պատկերացրեք, եւ այս օրենքը ըստ էության նրանց այդ հիմնական ողնաշարն էր հանդիսանում։ Այսօրվա Թուրքիան Էրդողանի հայտարարությամբ իր ձեռագիրը չի փոխել, պատահական չէր նույն Չավուշօղլու հայտարարությունը Թուրքիայի արտգործ նախարարի, երբ նա արդեն հստակ գիտեր, որ Բայդենը արդասանելու է ցեղասպանություն բառը, եւ որ վերջին հաշվով Ամերիկայի Միացյալ Նահանգների օրենսդիր իշխանության մարմինը, հիշենք 2019 թվականին հոկտեմբերի 29-ին, որ ներկայացուների պալատը, ապա մի քանի ամիս անց սենատը ընդունեց ցեղասպանությունը, կոնգրեսի պալատները ստեյության ընդունեցին, նահանգներից 49 նահանգ ընդունել էր հայոց ցեղասպանությունը, եւ մեկ ուրիշ կարեւոր փաստ, որ մնում էր գործադիր իշխանությունը, գործադիր իշխանության ղեկավար Ջոն Բայդենի այս հայտարարությունը շատ կարևոր նշանակություն ունի մեր համար, որտեղ երկրներ կան, որտեղ օրինակ կախված են նաև Ամերիկա Միացյալ Նահանգներից, սպասում էին նաև հենց այս շատ կարևոր որոշման ընդունմանը։ Միաժամանակ սա ինչ կտա մեզ, շատ դեպքում այդ ճանաչումը շատերը համարում են ոչ էական։ Ես կարող եմ ասել, որ շատ մեծ նշանակություն ունի նաև հաղթարշավը շարունակելու ճանաչման գործընթացը եւ դրա նաև հետևանքները վերացնելու։ Իմիջիալոց մեր գլխավոր խնդիրը ցեղասպանության հետևանքների վերացումն է, այսինքն պատմական մեր հայրենիքի վերադարձը, հիշեք, եւ ամենակարևոր գլխավոր խնդիրը այսօրվա այսպես կոչված պայքարի արդյունքը հանդիսացող հետևանքների վերացումը մեր պահանջատիրությունը։ Իսկ պահանջատիրության գլխավոր խնդիրը նաև ճանաչումն է, ճանաչման դեպքում բնական է վերջնականը Թուրքիայի կողմի ճանաչում։ Իսկ նույն Չավուշօղլին հայտարարեց, թե դա միևնույն է իրավական որևէ հիմք չունի Թուրքիայի համար, թեկուզ ճանաչի, որտեղ նա գիտեր, որ Բայդենը ճանաչելու է, ուղղակի մոռանում է, որ դրան կարող են հետևել այլ իրավական փաստաթղթեր հանձնախմբի կազմում, նաև միջազգային ատյաններին դիմում, իրավական խնդրով հարցը վերջնականապես կարգավորելու ուղղությամբ։ Ես անդրադարձ կատարելով այդ վարչակազմերի կողմի ցեղասպանության իրականացման պատմությունը, կարող եմ փաստել մի քանի կարևոր հանգամանքներ։ Առաջին կարևոր հանգամանքը, որ ցեղասպանության միջազգային ճանաչումը շարունակվել է, դեռևս
1915 թվականի մայիսին հիշեք անտանտի երկրները Մեծ Բրիտանիան, Ռուսաստան եւ Ֆրանսիան դատապարտեցին ցեղասպանության փաստը։ Իհարկե այն ժամանակ ցեղասպանություն տերմինը չկար, մասսայական ոչչացում եւ զանգվածային ոչչացում եւ քաղաքակրթության դեմ պայքար։ Այդ որակվեց քաղաքակրթության դեմ ոչրագործություն։ Ահա սա շատ կարևոր դրույթ էր, որը ստեղության ցեղասպանության ճանաչում էր նշանակում։ Դրան հետևեց 2019 թվականի հուլիսի 5-ի հայտնի թուրքական դատարանի որոշումը, որ որոշեց ոչրագործների մի մասին շուրջ 33 հոգու մահապատժի դատապարտելու, և միաժամանակ դատարանը որոշում կայացրեց ցեղասպանության նույն թուրք վկանների ներկայությամբ ապացուցեց հայոց դատը, այսինքն ցեղասպանության իրականություն թուրքական դատարանը որակեց այդպիսին։ Եվ դրա շարունակության մեջ հիշենք 20-50-ական թվերը, իհարկե խորհրդային պետությունում լռության շրջան էր, Լենին Քեմալ հայտնի դաշնակցության արդյունքում նաև մեր արևմտյան Հայաստանի տարածքների նվաճումից բացի արևելյան Հայաստանի տարածքների նվաճումը, Կարսի Մոսկվայի պայմանագրերով այդ տարածքների բռնազավթումը ստեղության, և միաժամանակ շարունակության մեջ չմոռանանք, որ 65 թվին առաջին անգամ Ուրուգվան ճանաչեց հայոց ցեղասպանությունը, վերածննդի արդեն ինչպես ազգային զարթոնքի քիչ առաջ ասվեց շրջանը սկսվեց մեր պատմության մեջ, դրան հետևեց Կիպրոսի խորհրդարանի, ապա հիշենք նաև Կանադայի խորհրդարանի դատապարտումը հայոց ցեղասպանության ապրիլի 24-ի ընդունման փաստը, ապա 1988 թվականի օգոստոսին առաջին անգամ խորհրդային Հայաստանի արդեն այդ ժամանակ խորհրդարանը ճանաչեց, իսկ 1995 թվին հիշենք շատ կարևոր է Ռուսաստանի Պետական Դումայի ճանաչում։ Այստեղ շատ ճիշտ նշվեց, որ 1917 թվականի դեռևս դեկտեմբերին Թուրքայաստանի դեկրետով էր ճանաչվել Արևմտյան Հայաստանի իսկապես տարածքների բռնազավթումը Թուրքիայի կողմից, և դրա վրա փաստորեն ստեղծում էր, այն վերադարձվում էր և ստեղծում էր ինքնավար Հայաստան։ Բայց իմիջիայլոց շարունակության մեջ չմոռանանք, որ այդ գործընթացը շարունակվեց ավելի մեծ թափով, հատկապես 70-80-ական թվականներին, այն բանից հետո, երբ ՄԱԿ-ը որոշակի բանաձևեր ընդունեց այս ուղղությամբ, 64 միջազգային կազմակերպություններ դեռևս 68 թվականին ընդունեցին կրոնական համաշխարհային կազմակերպություններ, Ֆրանսիայի Սենատը անդրադարձավ այս հարցին, 2000 թվին վերջնականապես ընդունվեց, ապա ցեղասպանության պատժելության մասին հատուկ օրենքները, հիշենք հաղթարշավը անկախության շրջանում մեր որոշակի ձեռքբերում պետք է համարել, և Բելգիայի, Լիբանանի երկրներ, Ֆրանսիայի արդեն թվարկեցի, այնուհետև դրան հետևեց Լեհաստան, Սլովակիա, շուրջ 3 տասնյակից ավելի երկրների խորհրդարաններ նորից եմ կրկնում այսօր ճանաչել են ցեղասպանություն։ Ամենակարևոր խնդիրները նաև Թուրքիայի դաշնակիցների կողմից ցեղասպանության ճանաչումն էր, ինչպիսին Ավստրիան էր և Գերմանիան։ Այս երկու պետությունները, Գերմանիայի Բունդստագը 16 թվի հունիսի 2-ին հիշեք ճանաչեց, իսկ Ավստրիայի խորհրդարանը մի քանի ամիս առաջ ճանաչեց ցեղասպանությունը, դրան հետևեց արդեն Ֆրանցիսկոսի հայտնի ելույթը ցեղասպանության 100-ամյակին և հայոց հռչակագրի ընդունումը, որտեղ առաջին անգամ անդրադարձ կատարվեց ցեղասպանության հետևանքների վերացմանը։ Կոնկրետ պահանջատիրության խնդիրը երևում է համահայկական հռչակագրում, որը մեր կարևոր նպատակներից մեկն է նաև այսօր։ Ճանաչման հետ միասին այսօր մենք ուրախությամբ արձանագրում ենք նաև ԱՄՆ-ի կողմից ցեղասպանության ճանաչումը։ Անշուշտ դրան պետք է հետևի մեր գլխավոր պահանջատիրության խնդիրը։ Այստեղ մեր գլխավոր նպատակը, ես կարծում եմ, որ Թուրքիայի ցեղասպանության քաղաքականության դատապարտումից բացի մեր գլխավոր խնդիրը համախմբումն է մեր ընդհանուր նպատակին հասնելու շուրջը։ Դրա համար պետության նախաձեռնության ապահովում առաջին հերթին
ոչ միայն տնտեսական, այլ նաև կայուն եւ մարդունակ բանակ ունենալ։ Մեր բանակը հիմնականում, ես կարող եմ ասել, այս պատերազմի ընթացքում ըստ էության ոչացվեց նրա մարտական ոգին, բայց այն ժամանակավորապես ենք մենք կորցրել այդ տարածքները։ Վստահ եմ, որ մեր համախմբվածության արդյունքում, միասնության արդյունքում մենք կարող ենք հետ բերել այս տարածքները մեր կորցրածը։ Այսօր սպառնում է վտանգը նաև Հայաստանի Հանրապետության։ Դուք լավ գիտեք Սյունիքի հատվածին։ Ես ընդամենը 3 գիշերն եմ վերադարձել Նժդեին նվիրված Լեռնահայաստանի 100-ամյակին նվիրված միջոցառում էր, Նժդեան ոգին ոգեկոչեցինք ցեղակրոն շարժման եւ նաեւ տեղի կոնկրետ հայության Սյունիքի հայության նաեւ պայքարի ընդհանուր համընդհանուր շրջանում նաև համատեղ պայքարի խնդիրների շուրջը, սամաների պաշտպանության մեր գլխավոր նպատակի տխրահարճակ նոյեմբերի 9-ի երակոմ այդ համաձայնագրի, որը ըստ էության իրավական որևէ հիմնավոր փաստաթուղթ էլ չի, այդ դրա արդյունքները վերացնելու ուղղությամբ։ Իսկ դրա համար անշուշտ արևմտահայության միասնությունն է պետք, Արևմտյան Հայաստանի ազատագրման գլխավոր խնդրից առաջ նաև այս կարևոր խնդիրների լուծումը մեր համատեղ նպատակների կատարումը, չէ՞ որ վերջնական նպատակը Արևմտյան Հայաստանի ազատագրումն է։ Իսկ դա մեր հայկական հարցի ամբողջական լուծումը, որը պետք է մաս առ մաս լուծում ստանա, իսկ դա հնարավոր է հայության միասնության շնորհիվ։ Ես նշեմ, որ ուրախ եմ եւ կարելի է գործնական քայլեր ձեռնարկել այս ուղղությամբ, իսկ այս գործնական քայլերի խնդիրների նպատակների լուծումը անշուշտ մեր միասնության հաղթանակի մեջ է։ Ողջունում եմ բոլորիդ, լավագույն բարեմաղթանքներ։ Իհարկե ժամերով կարող եմ այս թեմայի մասին խոսել, պատմական էքսկուրսներ անցկացնել, ապացույցներ բերել եւ ցույց տալ, որ այսօրվա մեր գլխավոր խնդրի Արևմտյան Հայաստանի նաև ազատագրման համար, այդ թվում նաև Արևելյան Հայաստանի մեր կորցրած տարածքների ազատագրման գործնական ծրագիր կա, գոյություն ունի, եւ այդ ծրագիրը իրագործելու համար ակտիվ աշխատանք է պետք։ Շնորհակալություն ուշադրության համար։ Այժմ ելույթ ունենա Վանո Թադեյոն։ Հարգելիներս, ուրախ եմ գտնվելով այստեղ եւ պատրաստել եմ նաեւ իմ բազմաժանր երկարվեստից Հոգաս Միրզա ստեղծագործությունը, որը պատկանում է նաեւ անստեղծագործություններից, այդ մեծ հոգեբանություն, հայկականության այդ գույներով լի ստեղծագործությունները աշնանապար գնում են դեպի էվոլյուցիայի, բայց կան այնպիսի ծնունդներ հայազգի մեջ, որոնք նաեւ ոչ աշխարհում, Եվրոպայում, ինքս բնակվելով 30 տարի Իսպանիայում, կարողացել եմ իմ ճանաչման ճանապարհներին ներկայացնել այս երկարվեստը եւ բնականաբար հենց օրիգեն, այսպես ասեմ, մեր Արևմտյան Հայաստանի ուրեմն պատմությունը եւ ընդհանրապես որպես հնագույն առաջին պետություն, որը ճանաչեց շատերին եւ այսօր մեր երկիրը, մեր պետությունը այդ կարիքը ունի։ Շատ լավ։ Արաներ ուրպատ լուսի շապատ գաշտերի Kaven tagatig me kav jaziru kahken arin berin malakaven davini zer mogat mirzen hazar apsa Oh,
քաղ տրիգլեզուվեն երամազդեն շրից աչկերը գախից չանեն քաղավ գարմիր քույներ էսեն Ճանաչեցի ձեզ, ճանաչեցի շատ անուժներ, շատ նորից տներ բացվեցին ինձ առաջ եւ այս պահին ձեր կողքին եմ եւ միանում եմ իմ հոգեկան ուժով, երանդով ձեզ նմանապես։ Շատ շնորհակալ ենք աշխարհահռչակ տենոր Վանո Թատոյեին։ Այժմ պեմկը հրավիրեմ Արեմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր Ռուզանա Խաչատրյանին։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր գտնվելով ծիսապնակաբերտում մի երկու խոս կարող եմ ես ներկայացնել։ Այսօր 106 տարի հայոց ցեղասպանությունը որքան ծանր է լսել այդ բառը, ինչպես մեր էջգրում քարավան դարձան, քշեցին դեպի դերձոր, խիղճեցին յաթաղանի սրով, քաշեցին Հայրս էին սպանվում, ծերումանուկ, ահել, ջահել, մոխրանում էին անտես, մեծուն ու փոքրին հարս ու աղջկա մորտում էին անխնա, բայց այսօր նրանց լույս հոգիները ծիծեռնակաբերտի կամարների տակ շշնջում են նորից։ Թուրք Սելջուկը մեր երկիրը քարուքան դարեց, դարերի վեր խորն է մեր ցավը, անմեղ նամանուկներին Սուրբ Խորանում մորտեց, մատաղացու արել, բանկերը պղծել, պապերիս տունը, կարինում, վանում, մուշում, սասունում, Դաժանը եղել մեր պատմությունը, սիրելի հայեր, եւ անցյալը չի լռելու, եւ չի լռելու։ Մենք վրեժ ունենք, ինչպես եւ պահանջ։ Զոհերի ձայն առաստված է հասել, սուրբ նահատակներն են հավերժացել։ Անցյալը չի լռել, եւ չի լռելու։ Աշխարհում մեկ հայ անգամ թե մնա, մենք չենք լռելու։ Ինչու լռենք, հայեր, մենք այսօր զինվոր ենք եղել հավերժ դարերով, եւ մեր դատը մինչեւ վերջ պիտի տանենք, եւ հարատևենք մեր զավակներով։ Մենք վրեժ ունենք դարերից եկող եւ չենք լռելու դարերով անգամ։ Կհիշեցնենք թուրքին նենգ ու ստոր անմեղ զոհերի անունները հերթով։ Կգա ժամանակ եւ այն շատ մոտ է, կվերածնվեն Բայազետը, Մուշը, Անին, Վանը, Կարինը, Ալաշկերտը, Սասունը եւ ինչ ասեմ, ողջ Արևմտյան Հայաստանը։ Եվ այսօր ուզում եմ շնորհակալություն հայտնել նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին եւ ինչպես նաեւ ամբողջ հայ համայնքին։ Եվ ինչու՞ չէ, կարող եմ ասել այսօր մեր Հայաստանի բանաստեղծները, արվեստի գործիչները բոլորը իրենց լուման դրեցին, որպեսզի ճանաչեն հայոց ցեղասպանությունը։ Եվ նաև շնորհակալություն եմ հայտնում Արևմտյան Հայաստանի նախագահ պարոն Արմենակ Աբրամյանին, որը 15 տարի շարունակ մեծ աշխատանք է կատարել, որպեսզի կարողանանք Արևմտյան Հայաստանը ճանաչել թե ցեղասպանությունը եւ թե հետ բերենք մեր կորցրած հայրենիքը եւ հետ կբերենք թե կուս մեկ հայել որ մնա։ Շնորհակալություն բոլորից։ Այժմ պեմկը հրավիրեմ Բորիս Չիչյանին։ Բարև ձեզ։ Այժմ ես Կարդասան եմ Սայատնովեի տաղերից։ Դուն են գլխեն իմաստունիս, խիլկը թիմարին Բաբմյանի, Երազում են տեսածի հիտ, մեզի մի հեսապ միանի, իս խոմ են գլխեն էրված իմ, նուր մեկանց քեբապ միանի, թե որ գիտին բեզարիլիս, ուրիշին սաբապ միանի, չկաք իսպես հոգմի հեքիմ, դուն Ռոստովի զալ թակավոր, ասկըտ ասկերում են գոված, հան դունիս գոզալ թակավոր, թե սենցալ սուչ ունենամ, գլուխը սարատալ թակավոր, Մտիկ արակ հուստեղ ծողին, նհաղթիղ ղազապ միանի, յարալու հեքիմը նենդուր կուզի, դիղ տալու է, ծավ տալու չի, քանի կուզի արբա բլի, ղուլը աղին, դավ տալու չի,
դուք ու սիրդան իստակ պահե, յադի խոսքն հավտալու չի, աստու սերն կանչողի պես, դրնեմ էդ ջուղապ միանի, ամե մարչի կանա խմի, իմ ջուրն ուրիշ ջրեն է, ամե մարչի կանա կարթա, իմ գիրն ուրիշ գրեն է, բունյատս ավաշ չիմանաս, քարապե քարուկրեն է, սելավի պես առանց ցամքել, դուն շուտով խարապ միանի, քանի կուզի քամին տանե, ծով եմ են ավաշ չիպակսի, թե կուզը լիմ, թե կուզ չլիմ, մեջլիսներում սաշ չիպակսի, թե կու պակսիմ քիզ գու պակսիմ, աշխարիս մեմ աշ չիպակսի, Սայաթնով ու գերեզմանը, հինդ հավաշ արաբ միանի, Այժմ գրգին ելույթ կունենա քրող երգահան Արսեն Համբարյանը։ Ես երկու երգ երգեմ, երկուսն էլ իմ հեղինակային երգերն են, բայց առաջին խոսքերի հեղինակը Անդաստանի Դանիել Վարուժանն է, կարծում շատ տեղին այսօր այդ երգը երգել է, որովհետև Դանիել Վարուժանը լինելով Եղեռնի զոհ, հենց Եղեռնի ժամանակ կարելի ասել իր վերջին շնչում, իր բանաստեղծություններից մեկը Հացին երգը շարքից Անդաստանը գրեց, որով աշխարի 4 կողմերին ցանկացավ խաղություն, բերկրություն, օրներգություն, սիրերգություն, այդ վիճակում գտնել այդպիսի արիություն, այն բանաստեղծը, որ իր մյուս ստեղծագործություններում վրեժի է կոչում, պայքարի է կոչում, ու հանկարծ այդ վիճակում, այդ կանարյան մեջ կարողանում է վերբարձրանալ ամեն տեսակ մարդկայինից, երկրայինից, հողայինից ու գրել այս բանաստեղծությունը, այս բանաստեղծությամբ նա, կարծում եմ, համաշխարհային պոեզիայի գագաթում է, եւ դա միայն հային ու հայի խղճին է հատուկ այդպիսի բան անելը։ Արևելյան կողն աշխարհի խաղաղություն թողլա, ոչ արյուններ քրտին քոսին, լայն երակին մեջ ակոսին, ու երբ հնչե կոչնակն ամեն գյուղակի, օրներգություն թողլա, ու երբ հնչե կոչնակն ամեն գյուղակի, օրներգություն թողլա, արևմտյան կողմն աշխարհի բերյություն թողլա, ամեն աստղեցող կայլակի ու ամեն հասկ ձուլե ոսկի, եվ ոչխանեն, եվ սարին վրա արածին, ծիլ ու ծաղիկ թողլա, եվ ոչխանեն, եվ սարին վրա արածին, ծիլ ու ծաղիկ թողլա, հյուսիսային կողմն աշխարհի պատղաբերում թողլա, ոսկի ծովուն մեծ ծորյանին հավետ լողաթող գերանդին, ու լայն ամբարն աղուներուն երբացվին, բերկրություն թողլա, ու լայն ամբարն աղուներուն երբացվին, բերկրություն թողլա, հարավային կողմն աշխարհի առատություն թողլա, ծաղկի մեղրը փեթակներուն, հորդի գինին բաժակներուն, ու երբ թխեն հարսերը հացը բարի, սիրերգություն թողլա, ու երբ թխեն հարսերը հացը բարի, սիրերգություն թողլա, ու երբ թխեն հարսերը հացը բարի, սիրերգություն թողլա.
Այժմ պեմ գհրավիրեմ Արեմդյան Հայաստանի Հանրապետության նախագաբարոն Արմենակ Աբրահամյանին պակման խոսկը գադարելու։ Հարգելի հայրենակիցներ, ինչպես որ ասկացաք, առանց սեզի Արեմդյան Հայաստանը մորանումա, առանց սեզի դուք ունիք ձեր մեջ Արեմդյան Հայաստանի բջիչները, դուք ունիք ձեր մեջ Արեմդյան Հայաստանի ուժ, էներգիա, ադ ուժով, ադ էներգիայով է, որ մենք պիտի շարունակենք մեր պայքարը Արցախի ամբողջականություն ազատագրելու, Հայաստանի անդրադառնալ ուժեղացնելու եւ Արեմդյան Հայաստանի ներալյալ քիլիգիա, ես այստեղ խնդիր չունեմ այդպես հայտարարելով, ազատագրելու։ Ինչու ներալյալ քիլիգիա, որովհետեւ դուք ալ լավ գիտեք, որ ինչ որ կատարվեցավ մեր քուրխի վրա Արցախում, ուղագի կաբունի Արեմդյան Հայաստանին հետ եւ քիլիգիո հետ։ Շնորհակալություն ցեզի, ուժ ստանանք եւ ուժ դարաձենք ամբողջ հայկական աշխարհում։ Շնորհակալություն եւ ապրիկ շուտով նորեն կմիանանք։